խորհուրդը էկոնոմիկայի, ֆինանսների, սոցիալական հարցերի եւ աշխատանքի նախարարությունների ներկայացուցիչների հետ պետք է հանդիպեին մեկ հարկի տակ եւ լրագրողների ներկայությամբ քննարկեին բյուջեի համար գումարներ հայթայթելու ուղիները։ Այն գումարները, որոնց կարիքը մենք շատ ունենք, նաեւ բարելավելու մեր կրթության ոլորտը, փոփոխություններ իրականացնելու առողջապահության ոլորտում եւ վերջապես մեծացնելու աջակցությունը սոցիալապես անապահով խավերին։ Պարոն Մանուկյան, մեր գործընկերները կառավարությունից ներկա չէ, որտեղ կարող քննարկում ավելի առարկայական լինել։ 2012 թվականի պետբյուջեի նախագծով ենթադրվում է հավաքագրել 101 միլիարդ դրամով ավելի եկամուտներ հարկերից, պետական տուրքերից և սոցապահովության վճարներից։ Գումարն ավելի շոշափելի դարձնելու համար նշենք, որ 2011 թվականի հաստատված բյուջեից կրթությանը հատկացվելու էր գրեթե նույնքան գումար։ Հարկային եկամուտների ավելացումը 101 միլիարդ դրամով այդքան էլ հավակնոտ նպատակ չէ, ըստ Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության նախագահ Արսեն Ղազարյանի։ Հարկային եկամուտները կարող ենք բարձրացնել հետևյալ կերպ. օգնենք բնակչության ավելի շատ վաստակել։ Այս դեպքում, նույն դրույքաչափերի դեպքում, բնակչությունը իրենց եկամուտներից կամ շահույթից ավելի մեծ մասնաբաժին կվճարի բյուջե և այսպիսով կունենանք հարկային եկամուտների աճ։ Սակայն մենք չունենք մշակված ենթակառուցվածքներ սա իրականացնելու համար։ Կարող ենք բացահայտել բոլոր նրանց, ովքեր հարկեր չեն վճարում և ստիպել նրանց հարկեր վճարել։ Դե, սրա մասին շատերն են խոսում, սակայն խնդիրը քաղաքական կամքի բացակայության մեջ է։ Կամ կարող ենք բարձրացնել դրույքաչափերը։ Այսպիսով, բնականաբար ավելի բարձր դրույքաչափերի դեպքում բնակչությունը իրենց եկամուտից, հարկից կամ սպառումից ավելի մեծ մասնաբաժին կտեղափոխի բյուջե և դրանով կավելացնի հարկային եկամուտները։ Դե, միակ կետը, որի շուրջ գնում են այժմ քննարկումները և որի շուրջ կարող են պատտվել քննարկումները։ Մեզանում, այդուհանդերձ, շատ հարկատեսակների գծով հարկային բեռի բարձրացումը վերջին հաշվով հարկատուի շարքային սպառողի հաշվին է դառնում։ Ել չեմ ասում, որ անուղղակի հարկերը ակցիզ եք դուք բարձրացնում, բոլորս էլ շատ լավ հասկանում ենք, ակցիզի ուղղակի վճարողը ոչ այլ ոք է, քան սպառողը։ Մասնավորապես խոսքը գնում է հաստատագրված վճարների ակցիզային հարկի ավելացման վերաբերյալ։ Իդեջ բախտություն բոլոր նրանց, ովքեր ծխում են, ալկոհոլ են օգտագործում, վարում են մեքենա կամ օգտագործում են որևէ տեսակի տրանսպորտային միջոց։ Սակայն, եթե նույնիսկ մենք դադարենք ծխել, դադարենք ալկոհոլ օգտագործել կամ սկսենք ավելի շատ քայլել, դա մեզ չի ազատի 2012 թվականի բյուջեի ծրագրով նախատեսված ծանր բեռից, քանի որ վարելիքի գնի ցանկացումը բերելու է ցանկացած տեսակի ապրանքի և նույնիսկ ծառայության գների փոփոխության և գների թանկացման։ Իսկ որտեղից հայթայթել այդ գումարները? Ըստ Համաշխարհային բանկի, Հայաստանի տնտեսության 1/3-ը գտնվում է Ստվերում, իսկ բեռը շարունակում է մնալ արդեն հարկ վճարողի ուսերին։